Հայոց արծիվներ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը շարունակում է իր հայրենանը վերգործունեությունը։ Առաջնորդվելով Հայոց պետականություն ազգային բանակ Հայոց նախագահ կարգախոսով կազմակերպությունը համալրում է իր գաղափարագիրների շարքերն ու գրասենյակներ հիմնում հանրապետության քաղաքային ու գյուղական համայնքներում։ Կազմակերպության գերնպատակն է որդեգրած գաղափարախոսությունը և կարգախոսը մտցնել յուրաքանչյուր հայ ընտանիք։ Հանրապետության անկախության 20-ամյակի կապակցությամբ Հայոց արծիվներ կազմակերպությունը նախատեսել է անցկացնել 20 խոշոր բազմաբովանդակ միջոցառումներ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տարբեր զորամասերում։ Միջոցառումներն ունեն մշակութային, ռազմահայրենասիրական, սպորտային և բնապահպանական ուղղվածություն։ Սկսելով Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտից, Հայոց արծիվները սպաներին, կուրսանտներին և զինվորներին շնորհավորեցին անկախության 20-րդ տարեդարձը, այնուհետև ծառայության ընթացքում աչքի ընկած սպաներն ու կուրսանտները պարգևատրվեցին հուշամեդալներով և նվերներով։ Հայոց արծիվներ կազմակերպության նախագահ, սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասարյանը կարևորում է հայրենասիրական ծրագրերի իրականացումը։ Միշտ եղեք հոգեպես ուժեղ, հզոր, միշտ իմացեք, որ դուք եք հաղթանակազ պետության, հաղթանակազ բանակի, հաղթանակազ քաղաքացին և զինվորը, միշտ գիտակցեք հայկական բարձավանդակի աշխարհագրական դիրքը, միշտ գիտակցեք հորինված ադրբեջանական ցեղի ցեղապետների ամենօրյա ռազմատենչ հայտարարությունների վտանգը, գիտակցելով միշտ համախմբվեք միասնության տանիքի տակ, իսկ միասնության տանիքը ազգային բանակն է, Հայոց նախագահն է, Հայաստանի Հանրապետությունն է, համախմբվելով միասնության տանիքի տակ, ձեր մեջ կրելով եռամիասնության արժեքային համակարգը, այսօր կան երբևէ յուրաքանչյուրը, ընդհանուր առմամբ հայ ժողովուրդը կլինի ավելի ուժեղ, ավելի զոր, ավելի միասնական։ Այդ ժամանակ ես կասեմ ձեզ, կեցեք դուք, կեցե զոր ազգային բանակը, կեցե Հայոց նախագահը, կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Տոնական շքերթից հետո ներկաներին ընդգրեցին ժողովրդական և հայրենասիրական երգեր։ Հայոց արծիվների հերթական կանգառը Շիրակի և Լոռու մարզերում էր, որտեղ հիմնվեցին կազմակերպության ևս 19 մասնաճյուղ գրասենյակներ։ Շիրակցիները հյուրերին դիմավորեցին աղ ու հացով։ Ճանապարհային հաստանակների հիմքը գաղափարախոսությունն է, որը տալիս է ձեզ Հայոց արծիվները ազգային պետական հայրենասիրական, նվիրվածությունն է, որը տալիս է ձեզ Հայոց արծիվները աշխատասիրությունն է, որը տալիս է ձեզ Հայոց արծիվները և պատասխանատվությունն է, որը տալիս է ձեզ Հայոց արծիվները, կեցե մարմաշեն համայնքը։ Դուք, սիրելի երեխաներ, դառնալով 18-20 տարեկան, ծառայելով ազգային բանակում, ձեր մեծ պարտքը կատարելով հայրենիքի անդեմ, կհիշեք այսօր իմ խոսքերը, կհիշեք, որ Խաչիկ Ասրյանը մեջ բերեց Գարեգին Նժդեհի պատգամներից, բավական չէ իր ազգի զավակը լինել, պետք է նաև նրա հրաշուն զինվորը լինել, դուք եք վաղը լինելու այդ հրաշուն զինվորները Հայաստանի Հանրապետության։ Լոռու մարզում Խաչիկ Ասրյանը ներկաներին կոչ արեց համախմբել միասնության տանիքի տակ, ինչը թույլ կտա ավելի ուժեղ ու հզոր լինել։ Հարավորում եմ Զիկոյի արքայություն և զորություն և արքավիդյալս ամեն։ Ազգային ոգին, հայրենասիրության ոգին, որ հազարամյակներ շարունակ պահել են և փոխանցել մեզ մեր նախնիները։ Եվ մենք պարտավոր ենք հասարակական իմունքներով, այդ ում նաև Հայոց արծիվների գործնեության միջոցով ազգային պետական հայրենասիրական գաղափարախոսությունը, Հայոց պետականություն ազգային բանակ, Հայոց նախագահ, կարգախոսը մտցնեն յուրաքանչյուր հայ ընտանիքի մեջ։ Ինչու՞, հաշվի առնելով հարևան հորինված ադրբեջանական ցեղի ցեղապետների ամեն օրյա ռազմատենչ հայտարարությունների վտանգը, հաշվի առնելով նրանց պարտվողական կարգավիճակը և չմոռանալով, որ նրանց կողմից հայտարարվեց պատերազմ և մեծ պարտություն կրեցին, այսօր կանգնում են տարբեր ամբիոններից հայ ազգային ոգում և հայ մարդում ռազմատենչ հայտարարություններով փորձում են վախեցնել, չի լինելու, եթե լինի ևս մեկ պարտադրված պատերազմ, դա լինելու է վերջնական հաղթական պատերազմը,
հորինված ադրբեջանական ցեղի եւ նման ցեղերի հանդեպ։ Գեծ Հայաստանի առաջնությունը։ Հայոց արձիվները մասնակցեցին նաև Վանաձորում տեղակայված զորամասի զինվորների երթման արարողությանը, որից հետո այցելեցին զորավարժարան։ Կազմակերպության պատվիրակությունը եղավ նաև Արտենիսում տեղակայված զորամասում, որտեղ նույնպես աչքի ընկած զինծառայողները Խաչիկ Ասրյանի կողմից պարգևատրվեցին հիշամեդալներով և նվերներով։ Լեռնահաստանի արձիվ Օսկար հիշամեդալով պարգևատրվում է Պաշտպանության նախարարության բանակային կորպուսի շտաբի պետ գնդապետ Օնի Գասպարյանը, զորամասի հրամանատար գնդապետ Բագրատ Ջանվելյանը, զինվորի երթում այսօր տոն է, որովհետև այս հզոր զորամասը հյուրընկալվել ազգային պետական հայրենասիրական դաշտում գործող Հայոց արձիվների հայրենասիրական կազմակերպությունը, շնորհավորելու ձեզ Հայոց անկախության 20-րդ տարեդարձը և զինվորի երթումը, երկիր մոլորակի տարբեր անկյուններում բնակվող անպարտելի այս ժողովուրդը սեպտեմբերի 21-ին տոնելու է Հայոց անկախության 20-րդ տարեդարձը, անկախություն, որը յուրաքանչյուրիս համար բացարձակ արժեք է, այնպես ինչպես ծնող ընտանիք հայրենիքը, անկախություն, որի ամենամեծ ձեռքբերումը դարձավ Հայոց ազգային բանակը, որը նույնպես դարձավ բացարձակ արժեք, այնպես ինչպես ծնող ընտանիք հայրենիքը։ Հայոց արձիվների հայրենասիրական շարժման անունից սրտան շնորհավորում եմ բոլորին Հայոց անկախության 20-րդ տարեդարձը, զինվորի երթման արարողությունը, միշտ եղեք հոգեպես ուժեղ, հզոր, միշտ իմացեք, որ դուք անընդհատ գտնվել և գտնվում եք Հայոց նախագահ, Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի անմիջական ուշադրության կենտրոնում։ Միշտ իմացեք, որ դուք անընդհատ գտնվել եք և գտնվում եք Արցախյան փառավոր հերոսամարտ հաղթանակած պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի անմիջական ուշադրության կենտրոնում։ Միշտ իմացեք, որ դուք անընդհատ գտնվել և գտնվում եք բանակային կորպուսի հրամանատար գեներալ մայոր Լևոն Երանոսյանի անմիջական ուշադրության կենտրոնում, այս հզոր զորամասի հրամանատարների անմիջական ուշադրության կենտրոնում։ Տոնական օրվակապակցությամբ զորամասի հետախույզները հանդես եկան ցուցադրական ելույթներով։ Հայոց արձիվները այցելեցին նաև Վարդենիսի տարածաշրջանային գրասենյակ, որտեղ որպես նվեր հանձնեցին մեկ լրակազմ համակարգիչ։ Հայոց արձիվներ կազմակերպության գրասենյակն էլ հիմնվեցին նաև Իջևանի տարածաշրջանում։ Կազմակերպության նախագահին իջևանցիները ևս դիմավորեցին աղուհացով։ Այստեղ Խաչիկ Ասրյանը խոսեց հասարակության շրջանում գլուխ բարձրացրած արատավոր երևույթների, մասնավորապես աղանների մասին։ Մեր իրականության մեջ օտարացին ուժերի կողմից արմատավորվել են արդեն իսկ արատավոր շատ երևույթներ, այդ թվում սկսած աղանդավորական շարժումներից մինչև այլասերված այլ արատավոր երևույթներ։ Եթե ոչ մենք, ապա ով պետք է կանգնի այդ արատավոր երևույթների դեմ, եթե ոչ մենք, ապա ով պետք է պաշտպանի մեր երեխաներին։ Հայրենասիրությունը գաղափարախոսություններից հզորագույնն է։ Սերն ու պաշտամունքը դեպի քո նախնիները, դեպի քո ընտանիքը, դեպի հայոց պետականությունը, դեպի մայրենի լեզուն, դեպի հավատն առ Աստված, միաժամանակ քո նախնիներին գերազանցելու ձգտումը։ Ահա հայրենասիրությունը հայոց։ Հանդիպումից հետո Հայոց արձիվները եղան նաև Մակարավանք եկեղեցում։ Նույն օրը կազմակերպության նախագահը ներկա եղավ նաև զինվորների երթման արարողությանը։ Տեղի ունեցավ պարգևատրման արարողություն, որի ժամանակ Խաչիկ Ասրյանը Տաուշի մարզպետ Արմեն Ղուլարյանին հանձնեց ուժ և հզորություն խորհրդանշող սուր։